Ուրարտուի ֆուտբոլիստը, բայց վարսավճերով հանդես է գալիս ԲԿՄ-ում։ Հարված եւ գոլ! Սերժ Թիթիզյանն է դարձրում գոլի հեղինակ, 1-1։ Ֆանտաստիկ հարված է կատարում Թիթիզյանը։ Ամբողջ ռեպորտաժի ընթացքում ընդգծում էինք, որ Սերժ Թիթիզյանը կարող է այսպիսի հարվածներով գոլ խփել, բայց այսպես անկեղծ լինեմ, ես էլ չէի սպասում Տուգանայինից նման բարդ դիրքից Սերժ Թիթիզյան եւս մեկ անգամ տեսնենք, բոլորին անակնկալի բերեց, նմանեցրի այս գոլը աշխարհի առաջնության ժամանակ Տոնի Կրոսի գոլին Շվեդիայի հավաքականի դարպասը, հրաշալի հարված էր եւ այստեղ հիմա տրիբունայում կարող են օտնկայս ծափարել Սերժ Թիթիզյանին։ Հա, տեսեք, եւս մեկ անգամ վայելեք այս հարվածը, դարպասապահը որևէ շանս չուներ այս դրվագում, Արթուր Մալիևսկին, որը այսօր բազմիցս փրկել, հետաքրքիր շարունակություն է։ Խոստանում մեզ եւս մեկ փոխանցում առաջ, հիմա դուք տեսնում եք կրկնապատկերը, վայելեք, բազմիցս կարող եք տեսնել, հետո ընդմիշմանը եվս մի քանի անգամ կվայելեք, անվերջ կարելի է դիտել, նաև այս անկյունից տեսնենք Թիթիզյանի հարվածը, այո, դարպասը, անընդհատ տեսնում ենք, որ Թիթիզյանը փորձում է, չէր ստացվում այդ հեռահար հարվածները, բայց որոշեց